Երևանն աշխարհի ամենահին քաղաքներից է։ Այստեղ կարելի է տեսնել տարբեր ժամանակաշրջաններից բականող շենքեր, մշակույթ եւ այլն։ Այստեղ ամեն փողոց ունի իր հետաքրքիր կոլորիտը։ Դա է պատճառը, որ օտարերկրացիները դժվարությամբ են հեռանում Երևանից։ Վերջին տարիներին քաղաքի ամենակոլորիտային եւ սիրված փողոցը դարձել է Սարյան փողոցը։ Սարյան փողոց ասելիս առաջինը պատկերացնում ենք գինի, փողոց, որտեղ գինետների պակաս չկա, ու հատկապես ողջունելի է այն փաստը, որ Հայաստանում գինեգործությունն այնքան է զարգանում, որ գրեթե բոլորը նախընտրում են խմել հայկական գինի։ Այսօր ձեզ կներկայացնենք Սարյան փողոցի 3 ամենալավ գինետները, որտեղ կարելի է հետաքրքիր երեկոներ անցկացնել։ Սարյան փողոցի ամենահետաքրքիր վայրերից մեկը Ինվինոն է։ Այն առաջին մասնագիտացված բար, վաճառատուն և գինիների ակումբն է Հայաստանում։ Սարյան փողոցի հաջորդ գինետունը Տափաստանն է։ Այն մինչ օրս համարվում է ամենակոլորիտային անկյուններից մեկը։ Այնտեղ հայկական խոհանոցը միաձուլվում է իսպանականի հետ, և եթե սիրում եք գինու հետ փորձել տապականել, ապա անկասկած այստեղից դուք տպավորված դուրս կգաք։ Ոսկեված գինետան մասին բոլորը գիտեն։ Նրանք, ովքեր գինու սիրահար են, նվազագույնը 5 անգամ եղել են ոսկեվազում։ Ի տարբերություն նախորդ երկու գինետների, այստեղ տարածքն ընդարձակ է, և կարելի է այստեղ փորձել այնպիսի ուտեստներ, որ հաստատ ոչ մի տեղ չեք փորձել։ Ոսկեվազն առանձնանում է իր հետաքրքիր ինտերիերով, տարբեր սրահներով և իհարկե տեսարանով։ Ամբողջ Սարյան փողոցի գեղեցկությունը երևում է այստեղից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։